եւ վերակացություն են ստացել ծերավոր որ ադրբեջանը կատարված հայերի հետ ցեղասպանության մակի կոնվենցիայի համապատասխանում է հավաքել փաթեթ եւ դիմել են ազգային ժողով դիկին ալադերդյանին դիմել են մեր նախաձեռնությամբ եւ իրոք եւ դիկին ալադերդյանը եղել է ազգային ժողովի պարգամավոր ժառանգության խմբածությամբ իրենք այդ դիկին ալադերդյանի ջանքերով այդ գործը առաջ է շարժվել բայց այստեղ նաեւ կուզենայի նաեւ մի խտրականության դրսևորումը նաև արձանագրեն հենց որ տիկին Ալավերդյանը ես չնայած դեմ եմ որ բաժանեն բաքվեցի եւ այլն եւ այլն բաքվեցի տիկին Ալավերդյանը այո դատարեց լինել ազգային ժողովի պատգամավոր մենք դիմել ենք նույն խմբակցությանը ժառանգությանը դեմս Թևան Պողոսյանին եւ իրեն հրաժարվեցին փաստորեն տիկին Ալավերդյանի սկսած գործը մեր միասին սկսած գործը նախաձեռնությունը հասնել միջև վերջնական նպատակ։ Ահա ձեզ ևս մեկ օրինակ, ինչպես են վերաբերվում տարբեր խմբերին Հայաստանի Հանրապետությունում։ Փաստորեն մենք կարծում ենք, որ դա խմբակցության նախաձեռնությունը, իսկ ստացվում է, որ մեր հայրենակից պատգամավորի նախաձեռնությունը եւ խմբակցությունը եւ ազգային ժողովը այդքան է շահագրգռված չի ադրբեջանական հանցավոր քաղաքականության դատապարտման դա այն պարագայն եւ ադրբեջանը տարբերվի հետ մեջ երեք օր է նշում հայերի կողմից այսպես կոչված ադրբեջանցիների ցեղասպանության օրը դա ևս մեկ անգամ կարող ենք արձանագրել որ դա իսկական խտրականություն է նաեւ մեր համայնքի ներկայացուցիչների նկատմամբ մենք իշխանական մարմիններում ներկայացուցիչ չունենք, չնայած որ բնակչության ավելի քան 10% է ներկայացնում ազգային ժողովի միակ պատգամավորը, որ գիտակցում է իրեն որպես մեր համայնքի ակտիվ ներկայացուցիչ, տիկին Ալավերդյանը հերացավ ազգային ժողովից եւ դրանովից մեր նախաձեռնությունը, այսպես ասենք, երկու այնտեղ բավականաչափ բարդ իրավիճակի մեջ հանդիպ,